Առաջիկա մի քանի րոպեն կտրամադրենք մաշկի խնամքի գաղտնիքներին, որոնց կրկին կանդրադառնանք Venus էպիլյացիայի մասնագետացված կենտրոնի մաշկաբան Աշխեն Դանիելյանի հետ զրույցի ընթացքում։ Շտապեմ նրան ասել բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը ամառը շարունակվում է։ Այո։ Ձեր գործը շատացել է։ Եւ մեզ դիմող հարցերը շատացել են։ Այ հետաքրքիր, ամենահաճախը ինչ խնդիրների դեպքում են դիմում։ Ես մի փոքր խոսեմ մեր համակարգից, դա գերմանական Venus համակարգն է, որը Գերմանիայի մոտ 36 խոշորագույն քաղաքներում կան, այնտեղ դա այն համակարգն է, որի միջոցով բացարձակ մազահեռացումը Գերմանիայում կատարվում է տվյալ համակարգի օգնությամբ։ Մեզ տարբեր խնդիրներ են դիմում, ունենք ներաճած մազեր, մաշկի բորբոքումներ, տարբեր մազահեռացման միջոցներ օգտագործելուց հետո, օրինակ եթե բրիտվայով են հեռացրել, չէ, կամ Դա միշտ հետաքրքիր է բոլորին, ինչ տարբերություն, եթե հեռացնում ենք բրիտվայով եւ եթե պիտի դիմենք ձեզ, որն է առավելությունը։ Տարբերությունը որ ամուսու բրիտվը մի վերցրքոն ունեցի մեկ։ Առավելությունը եւ տարբերությունները, եթե բրիտվայով կամ այնտեղ չին ոսկով է հեռացում եւ տարբեր ձևերով, այնտեղ էլեկտրական էպիլյատորների միջոցով մազը 2-3 օր հետո դուրս է գալիս մաշկի արտաքին շերտ, բնականաբար, այսինքն այդ անմազ վիճակը տևում է մոտ 2-ից 3 օր մաքսիմալ, մաշկը անհարթ է դառնում, մազերը դուրս են գալիս արտաքին շերտ, սկսում են ծակել, այսինքն որպես այդպեսին էսթետիկ տեսքն էլ եւ չի ապահովում եւ այն արդյունքը, որ ուզում են ունենալ կանայք եւ աղջիկներ, բնականաբար չեն ունենում, չի ստացվում։ Իսկ Venus համակարգը ինչ է անում, դա երկու տիպի լույս է իրենց ներկայացնում, մի լույսը ազդում է մազարմատի վրա, մյուսը ազդում է մազարմատը սնուցող ֆոլիկուլի վրա, վերջնական այն քայքայելով, եւ մենք արդյունքում ունենում ենք մազերի բացարձակ ձերբազատում, մի քանի պրոցեդուրաների ընթացքում արդեն։ Առաջին հարցերից մեկը դա ցավոտ է արդյոք թե ոչ եւ որքանով է անվնաս։ Անվնաս, շատ լավ հարց տվեցիք։ Քանի որ դա Venus գերմանական համակարգն ինքը իրենից ընդհանրապես ներկայացնում է 460 նանոմետր ալիքի երկարություն, որը բացարձակ անվնաս մեթոդ է, այսինքն ինչ է լինում, իրեն աշխատելու մեթոդիկան ինչպիսին է, լույսը հանդիպեց մազի պիգմենտի հետ, մեծ քանակությամբ ջերմային էներգիա անջատվում, որի հետևանքով քայքայվում է մազի ֆոլիկուլ, այսինքն դա բերում է, որ ժամանակի ընթացքում պրոցեդուրաների արդեն մենք ունենում ենք բացարձակ մազի աճի կանգ, եւ ֆոլիկուլը քայքայվում, հետեւաբար արդեն մազը չի ունենում ինչից պետք է, չէ՞, դուրս գա ֆոլիկուլից է սնուցվում, սնուցումը տեղի չի ունենում եւ դա բերում է մազի աճի կանգի ֆոլիկուլի քայքայման հետևանքով։ Մաշկի տարբեր տեսակներ կան, շատ դեպքերում մարդիկ էպիլյատորները օգտագործել, ասում են մազից հետ է աճել եւ առհասարակ էլ դուրս չի գալիս։ Հնարավոր է արդյոք այն սխալները, որ արդեն կատարվել են, ուղղվեն Venus-ի միջոցով։ Այո, շատ հետաքրքիր հարց տվեցիք, իհարկե հնարավոր է, ինչու են մազերը ներաճում, որովհետև եթե նույն էպիլյատորով է հեռացվում մազը, նույն ոսկով, այնտեղ մազարմատի ուղղությունն է փոխվում, մազը աճում է եւ մնում է մաշկի տակ։ Հետեւաբար մաշկի տակ մնալով այնտեղ տեղ ունեն մազարմատի բորբոքում, մաշկի գույնն է փոխվում, որ հետևանքով պիգմենտացիա առաջանում, այսինքն այն արդյունքը, որ ուզում էին ստանալ կանայք եւ աղջիկներ տվյալ մեթոդիկայով, դա չի լինում։ Իսկ Venus համակարգը հակառակը, ինքը նաև ստիպում է, որ մաշկը կոլագեն արտադրի, այսինքն մաշկի որակն է լավանում, ուղղում է մազի ուղղությունը, մազը դուրս է գալիս մաշկի արտաքին շերտ եւ արդեն որոշակի մեր ասած պրոցեդուրաների քանակից հետո բացարձակ ձերբազատվում են մազերը։ Գիտեք, երբ որ տղամարդկանց մոտ էլ այդ խնդիրը կա, երբ որ սափրվում ես էլեկտրական բրիտվայով, երբեմն մազը ներաճում է։ Ինչ կարելի անել։ Հնարավոր է արդյոք տղամարդիկ։ Իհարկե, դուք շատ հետաքրքիր հարց տվեցիք եւ ճիշտ, որովհետեւ մենք ունենք շատ տղամարդ հաճախորդներ, տղաներն են մեզ դիմում, այո, այտերի հատվածում, պարանոցի հատվածում բորբոքումներ ունեն, այդ անընդհատ ամեն օր սափրվելուց, ի տարբերություն կանայք, եթե 2-3 օր մեկ են սափրվում, տղամարդիկ ամեն օր են սափրվում։ Իրենց մոտ նման խնդիրներն էլ բերում է Venus համակարգն, որ այդ բոլոր հարցերը լուծումը մեզ մոտ տրվում է։ Հիանալի, այսինքն տղամարդիկ նույնպես կարող են առանց ամաչելու մտածել, որ դա շատ այդ կուլտուրան մեզ մոտ մի քիչ արդեն փոխվել է։ Մի գաղտնիք ասեմ, դերասանները 2 անգամ են սափրում, որովհետեւ եթե 2 այն էլի իհարկե մազը շատ արագ է աճում, իհարկե։ Լավ, առհասարակ շատ դեպքերում մարդիկ մտածում են ինչքան ժամանակում այդ ամենը կարող է անցնել, երբ ձեզ դիմում են, քանի սեանս է տևում։ Այսպես է, սկզբից մեզ մոտ դիմում են, դիմելուց հետո առաջի պրոցեդուրաները մոտ 4 անգամ հաճախում են 14 օրը մեկ։ Դա կախված է մազի աճման փուլից, որովհետև մենք ազդեցինք ֆոլիկուլի վրա, 10-12 օր հետո մազը աճեց, դուրս է գալիս մաշկի արտաքին շերտ եւ թափվում է, Հաջորդ պրոցեդուրան 14 օր հետո մենք թույլ չենք տալիս, որ ֆոլիկուլը նորից
նորից ամբրանա։ 4 անգամ 14 օր հաճախելուց հետո արդեն այցելությունները մենք նշանակում ենք 21 օր հետո, 6-ից 12 այցելություն դա շատ ինդիվիդուալ է, կախված է մազի որակից, մաշկի որակից, տվյալ օրգանիզմից, բայց մաքսիմում 12 այցելությունից հետո մազերը բացարձակ դադարում են աճել։ Հա, եթե իհարկե օրգանիզմում չկան հորմոնային խնդիրներ կամ ինչ-որ հորմոնային բուժումներ են ստանում, եթե նման խնդիրներ կան, մի փոքր երկարում է կուրսը։ Իսկ երբ մարդը ունի մաշկային խնդիր կամ դուք հայտնաբերում եք հենց առաջին այցելությունից եւ նա եկել է հորմոնալ խնդիր եւ այլ, այդ ամենը ստուգվում է։ Այո, իհարկե, մենք համագործակցում ենք օքսիժմշկական կենտրոնի հետ, մեզ մոտ դիմելուց հետո պացիենտները անամնեզ է հավաքում, այսինքն ինչ խնդիրներ ունեն, մազերը ինչի հետևանքով են իրենց մոտ առաջանում, եթե ունեն թե ոչ, եւ հետեւաբար մենք իրենց ուղեգրում ենք օքսիժմշկական կենտրոն, որտեղ նրանք հորմոնալ ախտորոշում անցնելուց հետո, եթե ամեն ինչ նորմալ է, մեզ մոտ վերադառնում են արդեն իրենց պատասխաններով եւ մենք կատարում ենք մազահեռացումը։ Եթե ունեն որոշակի հորմոնային խնդիրներ, իրենք զուգահեռ ստանում են բուժում եւ ելի կատարում են մազահեռացումը։ Որ հորմոնալ խախտումների դեպքում է, երբ մարդու մոտ մազածածկույթը ավելի շատանում է։ Հա, կանանց մոտ հիմնականում եթե աճում են մազերի այնպիսի հատվածում, որտեղ հաստու չէ կանանց, հա, օրինակ կզակի հատվածն է, փորիկի հատվածը, մեջքի հատվածը, դա արդեն խոսում ասենք հիմնական տղամարդկային հորմոնն է, հա, տեստոստերոնն է բարձր լինում, ինչի նաև բայց կարող է վահանաձև գեղձի այդ հորմոններն են։ Դրա համար մենք ոչ թե նստում եւ մտածում ենք ինչ կլինի, ուղեգրում ենք, համապատասխան անալիզները հանձնելուց հետո վերադառնում են արդեն հասկանում ենք, եթե կա հորմոնային խնդիր, համապատասխան բուժումը նշանակված, իրենք ստանում են բուժում եւ մեզ մոտ կատարվում է մազահեռացում։ Եթե չէ, արդեն մենք կատարում ենք մեն մազահեռացում։ Կան հիվանդություններ, որոնց դեպքում հակացուցված է վենուս համակարգը։ Հա, իհարկե, հիվանդությունները դա շաքարային դիաբետի դեպքում է հակացուցված, բացի հիվանդություններից հակացուցված է նաեւ հղիներին։ Հղիներին չի կարող։ Հա, կերակրող մայրիկներին է հակացուցված, հակացություններ ունենք, եթե սրտի շունտավորում է, հա, կամ այլ, ասենք, նու գլխի հետ կապված ինչ-որ շունտավորումներ են, այսինքն տրանսպլանտացիա եղել ինչ-որ գլխուղեղի ոսկորի հետ կապված եւ այլն, այդ դեպքում, հա, շունտավորման դեպքում չի կարելի, մնացած բոլոր դեպքերում մենք հակացություններ չունենք։ Հիմա շատերը մեկնում են հանգստի, արևայրուք եւ այլն։ Դրանից առաջ է պետք գալ ձեզ մոտ, թե դրանից հետո կա ժամանակահատված, որ առհասարակ չի կարելի։ Հա, շատ ճիշտ հարց տվեցիք, մեզ շատ են, հա, հիմա դիմում այդ հարցերով։ Իհարկե, մինչ եթե մեկնում են հանգստի, մինչ հանգստի մեկնելը 2 շաբաթ առաջ կատարվում է պրոցեդուրան, եւ եթե նրանք արդեն վերադարձել են արևայրուկով, 2 շաբաթ անցնում է մաշկը հանգստում եւ իրենք արդեն կարող են դիմել մեզ։ Այդ ամեն ինչը մեր հսկողության տակ է, հա, այս բժշկի հսկողության տակ է լինում։ Իսկ ձեր համակարգի դեպքում կապ ունի մազի գույնը, որովհետեւ կան համակարգներ, ասում են միայն սև մազերի հեռացում եւ այլն, այսինքն բաց մազի գույնը։ Վենուսի դեպքում, բաց մազի դեպքում էլ ենք ազդում, մուգ մազի դեպքում էլ ազդում, այսինքն Վենուս համակարգի դեպքում մազի գույնը բացարձակ կապ չունի։ Շատ դեպքերում տարբեր միջոցների դիմելուց մնում են որոշակի հետքեր եւ մարդիկ ասում են այդ գնացի դիմեցի, բայց ավելի վատ թարացավ, հիմա է հետքն է մնացել։ Վենուսը ինչ է անում, օգնում է, վերացնում է, թե արդեն այդ հետքերը անverջ։ Չէ, մեզ մոտ հիմնականում դիմում են այնպիսի կանայք եւ աղջիկ, որոնք ամեն ինչ փորձել են, հասել են իրենց վատթարագույն տարբերակին, այո, ձեր ասած ներած մազեր, հետքեր, սագամարկ, որի հետևանքով այդ ամեն ինչ առաջանում է։ Իհարկե, Վենուս համակարգը քանի որ շատ հզոր համակարգ է ներկայացնում, օգնում է կոլագենի սինթեզը ակտիվանա մաշկում եւ դա բերում է վերջնական տվյալ հետքերի ձեռբազատմանը, պիգմենտացիան է բացվում։ Այրել են, դա էլ է հնարավոր։ Հա, իհարկե, այդ մաշկի գույնը գնալով բացվում, այսինքն այդտեղ մաշկի ռեգեներացիա տեղ ունենում եւ հետքը գնալով այդ եղջերաշերտը անդադար նորոգվում է, կոլագենի հաշվին, մաքրվում է մաշկի վրայից եւ մենք արդեն ունենում ենք անհետք մաշկ, իհարկե դա հետքի չափից է կախված, բայց հիմնականում եթե ձեր ասած այդ որոշակի միջոցներից հետո են, հա, այդ հետքերը առաջացել, դրանք բոլորը լուծվում են, անգամ մեր պացիենտներն են զարմանում, ինչպիսի արդյունքներ իրենք ունեն, շատ նկատելի է, հա, լին 1-2 պրոցեդուրայից հետո արդեն այդ հետքերի գույնը բացում, պիգմենտացիան է անցնում, բորբոքումն է անցնում։ Իսկ մազաթափության համար ինչ որ բան կա ձեզ մոտ։ Չէ, մազաթափության, հա, չէ, մազաթափության համար։ Տղամարդկանց հետաքրող հարց է։ Չէ, մազաթափության առայժմ չկա։ Լավ, հետաքրքիր է, մի փոքր բացատրեք process-ը Վենուսի, որովհետև երբ ասում ենք բրիտվա կամ ոսկ, հա, դա կարծես արտակնապես մենք լուծում ենք հարցը, բայց մազարմատը մնում է ներսում։ Վենուսի դեպքում, այ ասում եք առհասարակ որոշակի սեանսներից հետո վերանում է, դա ինչպես է կատարվում։ Որովհետև ես ասեցի, չէ, երկու տիպի լույս է։
Մեկը լուսային էներգիա իրենց ներկայացնում, մյուսը էլեկտրական, հա, էներգիա։ Մի լույսը քայքայում է մազի ֆոլիկուլը, մյուսը մազարմատը սնուցող ֆոլիկուլն է քայքայում, մյուսը հենց ասում է մազարմատի վրա։ Հետևաբար, եթե մազարմատի ֆոլիկուլը ամեն պրոցեդուրայից հետևանքով քայքայվում է, այսինքն այնտեղ արյունատար անոթների կողմից ֆոլիկուլը չի սնուցվում, դա բերում է դրան վերջնականապես, եթե ֆոլիկուլը չի սնուցվում, հետևաբար մազարմատն էլ չի սնուցվում, չէ՞։ Եվ ինչից պետք է մազարմատ աճի, եթե չկա ֆոլիկուլ։ Պրոցեդուրաների հետևանքով, այսինքն ամեն մի պրոցեդուրայի ընթացքում ֆոլիկուլը քայքայում է տեղ ունենում, որը բերում է նրան, որ ինչ-որ ժամանակ հետո արդեն մազերը դադարում են աճել, այսինքն ֆոլիկուլ չի լինում եւ հետեւաբար մազը որտեղից պետք է դուրս գա։ Իսկ որ տարիքից կարելի է դիմել ձեզ մոտ, որովհետեւ հիմա դեռահաս աղջիկներ կա, ովքեր ունեն փոքրիկ խնդիրներ, չգիտեմ, շրջանքի հատվածում եւ այլն։ Հետաքրքիր եւ ակտուալ հարց տվեցիք, հա։ Ընդհանրապես կարող են դիմել 16 տարեկանից, երբ որ դեռահաս աղջիկները արդեն անցել են իրենց հասունացման փուլ, այսինքն այդ հորմոնային ամբողջ ֆոնը կարգավորված, այդ կարող են դիմել։ Բայց քանի որ հիմքի հիմա ամենը շատ է, հա, արագացել, մենք ունենք նաեւ 13 տարեկան աղջիկներ, վերին շուրթի հատվածն են անում, հիմնական մայրիկներն են բերում, ինչը որովհետեւ դպրոցում կոմպլեքսավորվում են, սև են մազիկներ, արդեն իրենց հասունացման փուլն է, տղաներից են ամաչում, ուզում են գեղեցիկ երևալ, դա բացարձակ անվնաս է, մեր վերին շուրթի հատվածը 13 տարեկանից մենք ունեն հաճախորդներ, որոնք իրենց բալիկներին բերում են եւ կատարում են մազահեռացում։ Լավ, կարելի է ներկայացնել որտեղ է գտնվում Venus-ը եւ ինչպես կարող են ձեզ հետ կապվել։ Մենք գտնում ենք օրյուն 19A հասցեում, դա Ցիտադելի դիմացն է հենց ընկնում, որ արտոնամասային շենքի առաջի հարկում, մեր հեռախոսահամարները, հա, ես նշեմ, քաղաքային 52 63 79 եւ բջջային 077 52 63 70։ Ձեր էկրաններին տեսնում եք, էկրաններին այո, նաեւ տեսնում էկրանին, եւ մեր շատ վերապատրաստված մասնագետներ ունենք, բժիշկներ ունենք եւ իհարկե մեր կենտրոնի առավելությունը մյուս կենտրոնի նկատմամբ կանեն, որ մեզ մոտ աշխատում են բացարձակ, հա, մաշկաբաններ, դերմատոլոգներ, կոսմետոլոգներ եւ նաեւ մեր ադմինիստրատորը շատ տեղեկացված է ամեն ինչից եւ ինչ որ սպառիչ պատասխաներ։ Եթե լինում են կարող են զանգահարել եւ իրենց բոլոր սպառիչ հարցերին կտան սպառիչ պատասխաններ։ Մազի տեսակները տարբեր են լինում, մենք գիտենք նաեւ այստեղ կա նկար, եթե հնարավոր է Սերգեյ ջան, օգնիր մի փոքր բարձրացնենք եւ դիտենք ինչ այն իրենից ներկայացնում, հա, այսպես Սերգեյին կփակենք մենք այսօր, թող երևա նկարը։ Ես այդ ձեր ասած բրիտվայով, հա, ես ցույց տամ, եթե բրիտվայով են, հա, տարբեր, եթե բրիտվայով են հեռացնում, այ այս հատվածը, ես այսպես մի փոքր նստեմ, այս հատվածը, ահա, մաշկի վրայի շերտից մենք հանեցինք, ահա, այսինքն բրիտվայով հեռացնելու դեպքում ընդհանրապես մազի, այո, այս հատվածն է կտրվում, то есть այնպես մազի ֆոլիկուլի վրա մենք ոչ մի ազդեցություն չենք ունենում։ Իսկ սա մազի ֆոլիկուլն է, որը սնուցվում է արյունատար անոթներով եւ այստեղ գտնում է մազապարկը, հա, եթե մենք Venus համակարգով են կատարում էպիլյացիան, այս դեպքում ամբողջ ֆոլիկուլը սնուցումը դադարում է ֆոլիկուլի, ահա, այս ես հիմա մաքրեմ, հա, մի փոքր, այստեղ ֆոլիկուլի սնուցումը դադարում է այս հատվածում, հետևաբար այլ չի սնուցվում արյունատար անոթների կողմից եւ եթե սնուցումը դադարում է, արդեն ֆոլիկուլի քայքայում է տեղ ունենում եւ հետաբար արդեն մազը, որը պետք է դուրս գար մազապարկից, աստիճանաբար քայքայվում է, մահանում է եւ մենք ունենում ենք նման արդյունք, այսինքն Venus համակարգով մազահեռացումը բերում է նրան, որ ֆոլիկուլը չի սնուցվում արյունատար անոթների կողմից, մազը նույնպես չի սնուցվում ֆոլիկուլից եւ արդեն մենք ունենում ենք մազի մի քանի պրոցեդուրաներից հետո մազի վերջնական քայքայում աճի դադարում է։ Կարծում եմ շատ պատկերավոր էր մեր հեռուստադիտողն էլ բոլոր կանայք եւ աղջիկները տեսան թե ինչ կերպ մազը առհասարական հետան է եւ նրանք այլևս այդ խնդիրը չեն ունենա։ Մնում է միայն եւս մեկ հարց, այն բոլոր հարցերը, ակցիաները կամ գնացուցակը, որ իհարկե բոլորին հետաքրքրում է, ունեք արդյոք սայթ։ Այո, իհարկե մենք Venus Age ունենք Facebook-ում, որտեղ միշտ թարմացում են մեր բոլոր նորությունները, զեղչերի հետ կապված ամեն ինչ։ Ամառային ակցիաներ։ Այո, ամառային մենք ակցիաներ ունենք, փաթեթներ ունենք, այդ ամենը այնտեղ տեղադրված է, կարող են մտնել, նայել, կարող են զանգահարել մեր տվյալ համարներ, որոնք որ մենք նշեցինք, եւ մոտենալ իրենց բոլոր հարցերին կտան սպառիչ պատասխաններ։ Այո, սիրելի կանայք, եղեք խնամված, չնայած խնամված, չխնամված մենք ձեզ շատ ենք սիրում, բայց որ խնամված եք, դուք էլ ավելի լավ կզգաք։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, ինձ մնում է ձեզ հուշել, էկրաններին երևում էին նաեւ հեռախոսահամարները Venus էպիլյացիայի կենտրոնի հասցենք օրյունի 19A Ցիտադելի դիմաց, կարող եք գնալ ստանալ ձեր բոլոր հուզող հարցերի պատասխան
պատասխանները գեղեցկանալ եւ գեղեցկացած դուրս գալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Venus Epilatia-ի մասնագիտացված կենտրոնի բժիշկ Մաշկաբան Աշխեն Դանելյանը։ Շնորհակալ ենք ձեզ սպառիչ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Կարևոր անում եք եւ առողջարգործ եւ գեղեցկացնում եք կանանց։ Շնորհակալություն։ Երկու երանի լինում է մեկում, իսկ մենք կրկին ձեզ համբուրում ենք համբուրի միջազգային օրվա կապակցությամբ եւ ասում Գովաստ։ մեր եթե։ Գոստ։